Ինչի համար էին ձեզ ամենաշատը գովում։ Բարի լինելու։ Ինչի համար էին ամենաշատը նկատողություն անում։ Երկար քնելու։ Բան չի փոխվել։ Ինչ եք ժառանգել ծնողներից բնավորությամբ։ Որից է ժառանգել եմ նպատակասլացություն։ Ինչ եք ամենաշատը թաքցնում մարդկանցից։ Տխրությունս։ Ո՞րն է այն հարցը, որ կուզեիք մարդիկ ձեզ ավելի հաճախ տան։ Մասնագիտական կյանքում ինչ նորություններ ունես։ Ինչ կարծիք ունեն մարդիկ ձեր մասին, որն իրականությանը չի համապատասխանում։ Առաջին հայացքից գոռոզ եմ ու քիթս վերցցած է։ Առօրյա կյանքում խաղում եք։ Չէ։ Սերն ավելի շատ ընտրություն է, թե զգացում։ Զգացում։ Ո՞ր որոշումն եք կայացրել, չնայած բոլորի հակառակ կարծիքին։ Դերասան դառնալու որոշում։ Եթե կարողանայիք փոխել միայն մեկ ընտրություն կյանքում, ո՞րն էր լինելու այն։ Ոչինչ չէի փոխի, որովհետև երևի թե այդպես էր պետք։ Ում կարծիքն է ձեզ համար իրականում կարևոր։ Հրաչյա Հարությունյան, Արա Երենջակյան ու բնականաբար ընկերներիս։ Ի՞նչն է ձեզ ամենաշատը զայրացնում մարդկանց մեջ։ Որ ուզում են ապրեմ այնպես, ինչպես իրենք են ուզում։ Ե՞րբ եք վերջին անգամ լաց եղել և ինչու։ Մի քանի օր առաջ, բայց չեմ կարող ասեմ ինչու։ Ե՞րբ հասկացաք, որ թատրոնը ձերն է։ 8 տարեկանում պատանի հանդիսատեսի թատրոնում, երբ որ առաջին անգամ բեմ բարձրացա։ Բեմ դուրս գալուց մի քանի րոպե առաջ ի՞նչ է կատարվում ձեր ներսում։ Տագնապ։ Ինչո՞վ եք զբաղվում բեմ դուրս գալուց մի քանի ժամ առաջ։ Երաժշտություն եմ լսում, Հայկո։ Ո՞րն է այն հատկությունը, առանց որի լավ դերասան լինել հնարավոր չէ։ Աշխատասիրությունը, կարծում եմ։ Ի՞նչն է ձեզ ամենաշատը վախեցնում թե բեմում, թե կյանքում։ Բեմում ձախողվելը, կյանքում չհասցնելը։ Մեկ բացահայտում ձեր մասին։ Տարօրինակ հարցեր տալը։ Մեկ տարօրինակ փաստ ձեր մասին։ Ամբողջ գիշեր քաղաքով քայլելը։ Մեկ զվարճալի փաստ ձեր մասին։ Չկա։ Ձեր ամենասիրելի թատրոնը կամ թատրոնները ու դերասանն ու դերասանները։ Դրամատիկական թատրոն, Հրաչյա Հարությունյան դերասան, կամերային թատրոն, դերասանուհի Նելի Խերանյան, երիտասարդներից Լևոն Հախվերդյան, Վլադիմիր Մսրյան, Մարիամ Ադամյան, Նարինե Պետրոսյան։ Ձեր ամենահիշվող սիրավեպի մասին կպատմեք։ Ոչ։ Անմոռանալի համբույրի մասին։ Անմոռանալի համբույրը տեղի է ունեցել Դիլիջանում, շատ էքստրեմալ պայմաններում։ Ժամադրության ձեր սիրելի տեսակը։ Վայրը։ Քաղաքից դուրս, սարեր, անտառներ։ Ամենասիրելի վայրը Երևանում։ Կասկադ, դրամատիկական թատրոն, կամերային թատրոն։ Ինչ նոր հմտություն կուզեիք ձեռք բերել։ Տիրապետել երաժշտական գործիքներ նվագելուն։ Որ մեկին։ Բարաբան։ Ձեր կյանքի ամենակարևոր մարդը։ Հայրս։ Եղել է, կա ու կմնա։ Ինչ եք միշտ ուզել անել, բայց վախեցել եք։ Պարաշյուտով թռնել։ Որ կարծրատիպը կուզեիք կոտրել կանանց, տղամարդկանց մասին։ Կանանց մասին կուզեի փոխել այն կարծրատիպը, երբ որ կինը ծխում է կամ շատ ավելի ազատ է, ուրեմն ինքը թեթևաբարո կին է։ Իսկ տղամարդկանց։ Տղամարդկանց մեջ կուզեի աղջիկները հասկանալ, երբ որ մի տղամարդու պատճառով իրենց կյանքը ձախողվում է, ուրեմն բոլոր տղամարդիկ նույնը չեն։